ծնվել, մեծացել եմ Վրաստանի Հանրապետություն, քաղաք Ախալքալաքում, Խավետ գյուղում։ Հայաստանի ազգային հերոս գնդապետ Գարեգին Պողոսյանն է պատմում իր կենսագրությունը առավել մանրամասն խոսելով զինվորական մասնագիտությունն ընտրելու մասին։ Զինվորական համազգեստով տպավորված է եղել դեռ մանկուց, պատճառը թերևս պատերազմին մասնակցած պապներ ու նրա բազմաթիվ մեդալներն ու շքանշանները կամ գուցե ոգևորվեց ծննդավայրում գործող սահմանային ծառայության զինծառայողներից։ Այնուամենայնիվ որոշումը հստակ էր։ 1999-ին ընդունվեց ու 2003-ին գերազանցությամբ ավարտեց Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտը, իր ցանկությամբ նշանակվեց Տավուշյան զորամասերից մեկում որպես դասակի մարտկոցի ավագ սպա։ Հետո այլ զորամասեր, տարբեր պաշտոններ ու երբ բրիգադի հրետանու պետ էր, ընդունվեց Սանկտ Պետերբուրգի Միխայելովսկի հրետանային ակադեմիան, 2 տարի անց ավարտեց գերազանցությամբ։ Այնուհետև 2018 թվականին նշանակվել եմ զորամասի հրամանատար, ընդունել եմ զորամասի հրամանատարությունը, անցել ծառայական պարտականությունների կատարմանը, մինչ այսօր ծառայում եմ նշված պաշտոնին։ Պետք է մի անգամից մի գործը որ անում է, ինքը վերջացնի այդ գործը, որ նորից չգա ստեղ, այս աշխատանքը շարունակի։ Ասում է անմոռանալի է ծառայողական կարիերայի յուրաքանչյուր փուլ, բայց ամենահետաքրքիրը սահմանային զորամասերում էր։ Ճիշտ ընտանիքեմ ար շատ դժվար է եղել կտրված ամեն ինչից, այն ժամանակ անգամ ճանապարհներ չկային, կապի միջոցներ չկային, բայց իմ համար դա ավելի են հանգիստ ծառայություն է եղել, հանգիստ ասած, որ քաղաքային ծառայություն չէ, ավելի շատ էի սիրում ես այդ ծառայությունը, սահմանային ծառայությունը։ Գնդապետ Գարեգին Պողոսյանի ղեկավարած գունդը 2020-ի Արցախյան լայնածավալ պատերազմին ամբողջ կազմով մասնակցեց հենց առաջին օրվանից ու առաջին խրամատից։ Հրետանային ստորաբաժանումները մարտական խնդիր էին կատարում տարբեր ուղություններով ու տարբեր հատվածներում։ Փորձառու զինվորականը փաստում է, անգնահատելի է յուրաքանչյուրի, թե սպայի ու թե զինվորի դերն ու ջանքերը վերջին պատերազմում, զորամասում բոլորն են անթերի կատարել իրենց խնդիրը։ Ես որ դրեցիր, դու մի անգամից փակես, որ ժամանակ չկորցնես, հասկացա՞ր։ Զորամասում մշտապես գիտակցել են, որ պատերազմող երկրում են, պետք է պատրաստ ու զգոն լինել ամեն վարքյան։ Աշխատանք հրաձգարաններում, զորավարժություններ ու անձնակազմի պատրաստության պալապմունքներ։ Այն, ինչ սովորել էին խաղաղ պայմաններում, անձնակազմը կիրառեց բուն մարտական գործողությունների ընթացքում։ Ինչպես ընդգծում է գնդապետ Պողոսյանը, զինծառայողները փայլեցին ոչ միայն մասնագիտականով, այլև նրանց ոգին էր բարձր, կռվում էին անձնուրաց առանց վախի ու խուճապի։ Անկամ որ մենք կորուստներ ենք ունեցել այդ զինծառայողների աչքի առաջ, որ մտածել եմ, որ հանգարց կարող է խոճապի մատնվի այդ զինվորը 18 տարեկան, որ տենում է իր կողք իր անգերը զոհվում է, հա, բայց հակառակն է տեղի ունեցել։ Իհարկե մեր աշխատանքի շնորհիվ, որ ոգևորել ենք ամեն առումով, որ մենք պետք է մեր ընկերոջ վրեժը լուծենք, ու դա մեծ ուժ է տվել մեր զինծառայողներին, ոգևորություն այդ ամեն ինչը շարունակել են իրենց գործողությունները։ Գարեգին Պողոսյանը Հայաստանի ազգային հերոսի բարձրագույն կոչումը ստացավ հենց պատերազմի ընթացքում, ասում է երբեք չի ձգտել որևէ կոչման կամ պաշտոնի, այն խնդիրները, որոնք հաջողությամբ են պսակվել, երբեք միայնակ չէր կարող կատարել, եթե չլինեին ենթակա սպաներն ու ժամկետայինները։ Բոլորն են հերոսներ, իմ անձնակազմը, իմ գունդը, որը որ մարտնջել է հակառակորդի դեմ, ու ոգևորել եմ դրանով իմ անձնակազմին, սպայակազմին, զինծառայողներին, որ դա իրենց վաստակած կոչումն է, որ իրենց շնորհ որիվ իրենց նվիրվածության շնորհիվ իրենց հրամանատարի նման կոչում են շնորել։ Խոստովանում է, նույն կերպ պատվով ու մեծ պատասխանատվությամբ է շարունակելու ծառայությունը զինված ուժերում, իր համար առաջին տեղում եղել և մնում են հայրենիքը, ընտանիքը, բանակը, ծառայությունը, զինվորն ու սպան։ Բանակն իր կյանքի անբաժան մասնիկն է, իսկ այն մարտունակ պահելը նաև իր պարտականությունը։ Զավեն Մաթևոսյան, Մնացական Եփրիկյան, Զինուժ։